Մարիամը շտաբ բուժօգնության կայանում է ունեցած մասնագիտությամբ մասնագիտական աշխատանքային փորձի ձեռքբերման համար գործազուրկներին աջակցության տրամադրման զբաղվածության պետական ծրագրի շնորհիվ։ Այստեղ եկել է որպես գործազուրկ պրակտիկանտ և ընդունվել աշխատանքի։ Ընդունվել եմ այստեղ զբաղվածության կենտրոնի շնորհիվ, դիմել եմ, քննություն եմ տվել, պրակտիկա եմ եկել 3 ամիս, որից ընդունվել եմ աշխատանքի։ Ամենաառաջինը հիշում եմ կոտրվածք էր, ավելորդ տրավմա էր, շատ վախեցած, լարված գնացի, չնայած բժշկի հետ էի, ու դրանից հետո արդեն կամաց-կամաց ընտելած։ Վերապատրաստվելուց հետո աշխատանքի է անցել նաև զբաղվածության Գյումրու կենտրոնում, որպես գործազուրկ գրանցված Արփինեն, կայանի կարգավորիչն է։ Շտաբօգնություն, բարև ձեզ, ինչ է պատահել, հասցեն ասեք։ Ծրագիրը նպատակ ունի օգնել առաջին անգամ աշխատաշուկա մտնող գործազուրկին, որպեսզի վերջինս կարողանա իր մասնագիտական որակավորմանը համապատասխան մասնագիտական աշխատանքային փորձ ձեռք բերել, աշխատաշուկայում դառնալ առավել մրցունակ և գտնել հիմնական աշխատանք։ Գործազուրկը կարող է մասնակցել ծրագրին մեկ անգամ մասնագիտական կրթություն և որակավորում ստանալուց հետո առավելագույնը 5 տարվա ընթացքում։ Ծրագիրը ֆինանսավորվում է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի միջոցների հաշվին և օրենքով չարգելված այլ աղբյուրներից Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով։ Այս 1 տարվա մեջ մենք ընդունել ենք շտաբուկցիոն ավտոմեքենայի վրա աշխատելու համար 11 բուժքույր, որոնք ծրագրին մասնակցելուց հետո քննությունը շատ հաջող անցնեցին, իհարկե նաև եղավ, որ քննությունից դուրս մնացին, բայց հաջող մասնագիտները ընդունվեցին։ Պետական այս ծրագրով կայանը համալրվել է ոչ միայն բուժքույրերով, այլև վարորդներով աշխատանքի ընդունվել նաև դեղագործու տնտեսագետ։ Շատ լավ սիմբիոզ էր փող օգնության, այսինքն այդ մարդիկ համ սովորում են, համ աշխատավարձ են ստանում, համ աշխատում են, դրանից հետո էլ մեր հիմնարկին օգուտ է նրանց աշխատանքը, երկրորդը օգուտ է, որ մենք սովորեցնում ենք և ով որ այդ սովորեցրածը արդեն ըմբռնում է, հասկանում է և ինքն էլ համոզվում է, որ ինքը կարող է աշխատանք անել, գալիս է մրցույթին մասնակցում է և իրանց համար շատ հեշտ է։ Առաջիկայում ի ծրագրի շրջանակներում քննության է պատրաստվում ռեմիկա աշխատանքային վերապատրաստման ընթացքում մասնագիտական հստակ կողմնորոշում է ստացել։ Շտաբօգնության պրակտիկայի ընթացքում, որը էլի ընդանում է, ահագին մեծ քանակությամբ գիտելիքներ, նամանավանդ գիտելիքներից բացի կողմնորոշվածության առումով շատ ինձ օգնեց, թե որ մասնագիտությունով փորձեմ ուսումնասիրել, սովորեմ, շարունակեմ, ներգապային պատրաստվում եմ կենումների համակարգողի հաստիկի համար։ Նորեկները մինչ աշխատանքի ընդունվելն ու դրանից հետո որոշակի ժամանակահատված մասնագիտանում են առավել փորձառուների կողքին։ Վստահում է, արդյոք ազգապնակչությունը կանչի վայր հասած երիտասարդ կադրին։ Պատասխանատուն ասում է, խնդիրներ չկան։ Ուշքույրերին հետ կանչե, ինչքան բժիշկների կարող է չէ վստահել, բայց բժիշկներն էլ անմիջապես չեն աշխատում, այն բոլոր բակալավրերը, որոնք հետագայում պետք է մեր մոտ աշխատեն, մենք թափուր տեղեր ունենք, նրանք գալիս են 1-2 ամիս, աշխատախմբերի հետ գնում են կանչերի, նրանք էլ են պրակտիկ փորձ ձեռք բերում, սովորում են հին բժիշկներից, նոր մենք հետո արդեն կոլեկտիվի արձագանքը, թե ինքը ոնց է իրան պահում, ոնց է զգում, նաև իրենց արձագանքը, մարդկա որ եկել է մի 10-15 օր, հետո էլ չի եկի, ասել են չէ, սա իմը չի, իսկ ով որ իրենն է համարում այս գործը, մնացել են, և մենք ունենք ենթուզիաստ բժիշկներ, որոնք Երևանում ուսանողներ են, ուրբաթորը գալիս են Երևան, շաբաթորն աշխատում, կիրակի հետ են վերադառնում, այսինքն այդ մարդիկ զգացել են, որ սա իրենցն է։ Մարդիկ կան թերահավատորեն են ընդունում, բայց մարդիկ էլ կան շատ ոգևորված են, ինչ լավ է, արդեն երիտասարդ անձնակազմ է։ Զբաղվածության պետական այս ծրագիրը լուծել է նաև սերնդափոխության խնդիրը, ընդհանրապես 1-2 ամիս առաջ են կայանից կենսաթոշակի ուղարկել 72-ամյա բուժքրոջը, երիտասարդներին այժմ աշխատանքային մեծ փորձ ունեցողների կողքին հմտանում և համատեղ աշխատում են։ Գյումրու շտաբուժօգնության կայանը համագործակցում է նաև բժշկական ինստիտուտի հետ, որի արդյունքում բժիշկների համալրում է եղել։ Այսօր բժշկական ինստիտուտ ավարտած բակալավրի կոչում ունեցող բժիշկները մեր մոտ հերթափոխային աշխատանքի են անցել, մենք ընդունում ենք հերթափոխային աշխատանքի և այսօր մենք ունենք 5 բժիշկներ հիմնական և ունենք 14 բժիշկ բակալավրեր,
որոնք մեզ մոտ աշխատում են աշխատախմբի բժիշկ, և մեծ հաջողությամբ նաև փորձ են ձեռք բերում, նաև առանձին շտաբօգնության մասնագիտության մեջ խորանում են, հետնել նաև իրանց օգուտը ուսումնասիրում շարունակելու ժամանակ ինչ-որ ֆինանսական խնդիրներ են լուծում, այսինքն այդ նորից նույն համատեղ աշխատանքի շնորհիվ այսօր շտաբօգնության կայանում աշխատում են 19 բժիշկներ։ Ներկա պահին կայանում ոչ մասնագետի խնդիր կա, ոչ մեքենայի ազգաբնակչությանը սպասարկում են ժամանակին։ Այս աշխատանքը համարվում է ծանր վտանգավոր հնգույրի աշխատանքային շաբաթով 35 աշխատանքային ժամով։ Արմեն Հյուրանյան, Նարեկ Գյուրեղյան, Նորագիծ։